Հազիվ 7 տարեկան էի։ Մի օր գյուղի տղաներից իմացա, որ քաղաքից մի նկարչուհի է եկել, մեր գյուղն է նկարում։ Բոլորս վազեցինք ու ասելի, եթե ունես դու ինչ որ մի լավ բան այդպես ներկայացնելու, ունես մի լավ բան թողնելու։ Երբեմն ասում են, որ նկարելու ժամանակ հանգստանում են, չէ՞, նկարիչները կամարվի, չէ՞, դա այդպես չէ, որտեղ դա մեծ պայքարի մեծ ուժ է, մեծ ստրեսների մեջ է սպատում, բայց երբ որ դու անում ես, ինչ-որ մի գեղեցիկ բան է ստեղծում, այնքան մեծ բավականության խաղաղություն է տիրում քեզ մեջ, այնքան մեծ, որ ավելի շատ քեզ մեջ պետք է տիրի, նոր հետո մնացած, ասենք, դիտորդների կամ մարդկանց մոտ, որ տեսնեն, հասկան։ Ասում եմ, ինչպես դու կարող ես բաժանվել քո ներ, չէ՞ որ դրանք ու երեխաներն են։ Ես դա այդպես չեմ կտնում։ Նկարների ճանապարհը մարդկանց մոտ պետք է լինի։ Նկարը ոնց կարող պատահի բաժանում, ուր է, ինչից ես դու բաժանում։ Դու բաժանում ես այն աշտանքից, որը գնում է մեկ ուրիշ մարդու մոտ, մի արժանի մարդու մոտ է, այդ մարդն է ընտրում վերջապես, չէ՞, ուրեմն նշանակը հուսալի ձեռքեր է։ Տեր Ղուկաս Քահանաշ Մավոնյանի շառավիղներին վերին արտաշատում լավ գիտեն։ Գիտեն նաև, որ նրանց տունը գյուղի ամենահին տունն է, կառուցված 1898 թվականին։ Այս պատմական տանն է ծնվել նաև ինքը նկարիչը։ Հպարտանում է իր գերդաստանի պատմությամբ և վստահ է, որ այստեղ պետք է վազվզեն նաև իր ծոռները։ Վաղուց Երևանում եմ ես, արդեն այստեղ ես ունեմ բնակարանն եմ և արվեստանոցի և իմ նկարների, բայց ես շատ սիրում իմ գյուղը, որտեղ շատ խախանդ և շատ հանգիստ տեղ է։ Գյուղում դեռ պահպանվում են այդ գեղեցիկ, այդ կոլորիտը, այդ մարդկային ջերմ վերաբերմունքը, ազնվությունը, բարիությունը, հյուրասիրությունը, մարդկային կարոտը, մարդկային շփումը։ Գյուղը եղել է շտեմարան, այն մեծ մարդկային փորձառության, այն մեծ մարդկային իմաստության, այն մեծ մարդկային իմաստավորությունը, որը գյուղն է տալի։ Գյուղի այդ հողի, այդ տարածության մեջ, այդ մաքուր, անաղար, ճպելու, որտեղ ոչ մի արհեստական բան չկա։ Ծննդավայր, տուն, թուփ, ճյուղ։ Նկարիչը կտավին է հանձնել հարազատ ամեն բան, ինչն իր համար հոգի ունի, ինչից ազդակներ է ստանում։ Միշտ ես սիրել եմ այդ լույսը, այդ ուրախությունը, որտեղ ինքը նկարը ընդամենը հույզ և տրամադրություն է, ինքը խոսում է քեզ հետ, քո ներքնաշարեր, և այդ ժամանակվա մեջ քեզ մեջ այնքան շատ զգացմունքներ են առաջանում, որ դու երբեմն չես կարող վերարտահայտվել։ Ես սիրել եմ Մարտիրոսյանը, որը մեծ վարպետ է, հրաշալի է, ես անփոխարինելի է ինձ համար, ճիշտ է, կան այսօր համաշխարհային մեծ վարպետներ, սկսած իմպրեսիոնիստներից, սկսած կլասիկներից, բայց այսօր Սարյանը մեծ է։ Պետք է միշտ նայել, պետք է միշտ բախտատվել լավին։ 1998 թվականին բարեգործական նպատակներով Հայաստան այցելած ամերիկացի բժիշկներին գրավում և հիացնում են Շմավոն Շմավոնյանի գործերը։ Ամերիկացիները ցանկություն են հայտնում նկարչի լուսավոր ու գունեղ կտավներով զարդարել Գլենդելի Մեմորիալ Հոսպիտալը, որտեղ ծանր հիվանդներ են բուժվում։ Բժիշկները համոզված էին, որ կտավներից հորդող ջերմությունն ու լույսը բարերար ազդեցություն կգործի հիվանդների վրա։ Դրամահավաքության նպատակով Ամերիկայի Միացյալ Նահանգներում կազմակերպվում է հայազգի նկարչի գործերի աճուրդ։ Ստացված հասույթը նկարիչ նվիրաբերում է քաղցկեղով հիվանդներին։ Ամերիկայում հայազգի նկարչի մարդասիրական այս քայլը բարձր է գնահատվում։ Լրատվամիջոցները մամուլը այդ օրերին բուրըն արձագանքում են կատարվածին։ Իսկ 2010 թվականին Կալիֆորնիայի մայրաքաղաք Սակրամենտոյում Սենատի որոշմամբ Շմավոն Շմավոնյանի կտավներից մեկը կախվում է խորհրդարանում։ Հայազգի նկարիչը միակն է, ում աշխատանքը զարդարում է Կալիֆորնիայի խորհրդարանը։ Արվեստը ամենամեծ զորավոր ուժն է։ Դեռ սպասումներ ունեմ ինքս ինձ, ինձանից դեռ բավարարված չեմ։ Աշխատելով սպասում եմ, որ պետք է հասնեմ։
Եղեգները չխոնարվեցին կամ երկ-երկոց մեր անկոտրում ոգու և կերպարի մասին պատմող Շմավոն Շմավոնյանի վերջին ստեղծագործությունը կզարդարի Մատենադարանի նորակառույց շենքի պատերից մեկը։ Եթերային աղջիկներ, ովքեր իրենց հմայքով ու նազանքով փորձում են պոկել մեզ առօրյայից, այժմեականից։ Շեշտը դրել եմ մի ուրիշ աշխարհի մեջ, որը շատ այդպես պարզ, գեղեցիկ, շատ լուսավոր, այդ բարիության, այդ անմեղության, ասենք այդ աղջիկների կերպարը, որ այսօրվա մեր ժամանակի մեջ, որ բոլորս փնտրում ենք և ուզում ենք ունենանք։ Օրն ավարտվում է, աստիճանաբար պակասում է արվեստանոց թափանցող լույսը։ Խտանում են գույները, նկարիչը կարծես ավելի է ներամփոփ դառնում։ Եվ մեզ թվում է, որ իր վրձնի հետ նույնացած նկարիչը ավելի ու ավելի է նմանվում գյուղացի այն երեխային, ով առաջին անգամ գույներ ու վրձիններ տեսնելով հմայվել ու կախարդվել էր դրանցով։